Առաջին անգամ չէր, որ գիշերային շրջիկ ծառայությունը արդյունք էր տալիս։ Մայիսի Լուիս 10-ի գիշերը նախորդ անգամների պես հանցագործությունները կանխելու եւ թարմ հետքերով բացահայտելու նպատակով ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի քրեական դետախոսները ծառայության էին Ալեք Մանուկյան փողոցում։ Որտեղից էլ գողություն կատարելու կասկածանքով Բերման ընթարկեցին Նուբարաշենի բնակիճ 25-ամյա մի երիտասարդի։ Նրան անձնական խոզարկությամբ հայտնաբերվեցին տարբեր մեխանաների հայլիների 4 զույգ ապակիներ ստանցկեսի կողմերներ եւ երիտասարդը ոչ մի դรามաբանական բացատրություն չուներ թե ինչ էր անելու ապակիներն այդ ժամին մայրաքաղաքի կենտրոնում ոստիկաների կողմից բացատրական աշխատանքից հետո նախ հոստովանեց որ ապակիների մեքսույքը գողացել է այգեստան թագամասում կայանված մի մեքենայից՝ մյուսները ալեք մանուկյան փողոցի բակերից ձերնարկվեցին միջոցառումներ դուժողներին հայտնաբերելու ուղությամբ արդեն առավոտյան երկու լեքսուսների եւ երկու տոյոտաների վարորդներից ընդունվեց հաղորդում վնասի չափը եւ այլ հանգամանքներ քննությամբ պարզվում է դիշերային շրջիկ ծառայություններն էլ շարունակվում ցանոցում ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ, մեջ մտած տվյալ վճռով